իշխանական շրջանակներում որպես իրական գնահատական եւ որպես պատրվակ հստակ չէ մեր պահանջները իրենք կարող են ըստեմ լավ ծանոթ են շարանության քաղաքական պահանջների ծանոթ են իր ելույթին քաղաքացիական բայց քանի որ դեռ մտնում է սա որպես շահար կամ բա թե իշխանական եւ որոշ դիմադիր գործընկերների մոտ, անգամ որոշ քաղաքացիների մոտ, ուզում ենք ավելի մատչելի ձևով ներկայացնել ձեզ, որ այլևս հարց չլինի այս հարթության մեջ, թե ինչ են բոլորս միասին ակնկալում։ Սա ժողովրդի պահանջն է, սա իմ բնակրայն օրիգինալ միտքը չէ, ես չեմ, որ պիտի ժողովրդի հուսակցության այսպես պահանջակրից ավելի բարձր այստեղ վաստարդ ունեմ եւ շարեմ իմ անձնական պահանջները։ Դրանով չի ուժեղանում որևէ մի ձոն կամ գործողություն։ Առաջինը իշխանությունը ժողովրդին։ Երկրորդը ոչ հուսակցապետությանը։ Երրորդ, ժողովուրդն է երկրի դերը, չորրորդ, ձայն բազմած, ձայն Աստծո, հինգերորդ, ազատ հրապարակ, ազատ քաղաքացի, ազատ երկիր, վերջ, ազատ քաղաքացի, անվտանգ պետություն, 7 արժանապատիվ աբակա հայ երիտասարդին, 8 ժողովրդին աշխատանք, 9 SOS Հայաստանը հայատապում է, 10 ոչ անարդարությանը, աղկադությանը եմ արդակարդիս, 11 վերջ իշխող կորուպցիային, 12 ուժը բարոյականության մեջ է նաև, 13 ոչ արսանակրություններին, այո հայրենիքի, 14 Արցախին ճանաչում եւ 15 այն հրաշք երգիրը, որ մեր է եղել է եւ լինելու եւ մեր մեզ է պատկանում բոլորս։ Դամոս։ Դե սա օգնում։